որի մասին նա պատմում է, հաջողած է, բայց իրականությունը հաջողած չի, իրականությունը քայքայված է, արվեստն է ստիպում ենթադրել, թե իրականությունը լավն է, իրականությունը այլևս լավ չի։ Ուրեմն Չարենցի մոտ էլ այդ փուլը գալիս է, երբ որ իրականությունը քայքայվում է, իրականությունը քայքայվում է, քայքայվում է նաև Չարենցը։ Եվ այստեղ նորից եմ ասում, այդ Չարենցի քայքայման պրոցեսին հետամուտ լինելն էլ շատ տանջալից է եղել, բայց ես դա փորձել եմ անել։ Եվ մի տարօրինակ բան ասեմ, որ եթե Չարենցը որպես երաժշտություն թեման մենք շարունակենք, ապա այդ վերջին շրջանը ինձ թվացել է, որ կարելի է համեմատել Շոնբերգի դոդեկաֆոն համակարգի հետ։ Այսինքն մի այսպեսի մի շրջան է, որտեղ բնական ընթացքը այլևս ոչ միայն հնարավոր չի, այլև տեսականորեն արգելված է, այլևս իրեն թույլ չի տալիս բնական ընթացքով գնալ։ Նա ասում է, դե որ ջախջախվում եմ, ուրեմն ջախջախվում եմ։ Սա ջախջախման պրոցես է, այո, եւ այստեղ ես համաձայն եմ, որ որևէ տեղ կարծես թե այլևս Չարենցը չի գնա։ Դեռ ցանկտողմն է, բայց այդ քլուխին մեջները ուժը Չարենցի և Սպյուրգի քրոներու մասին այդ զուգահեռ կա, կարևոր զուգահեռ կա, հասկնաք, չէ, որովհետև Չարենցի ինչպես որ կնկարագրե ճանապարհին մարդը, անջարը, որ կնշանակի ճանապարհին մարդն է, եւ դա մարդը լավը նշանակի, որ մենք նույն ճանապարհով ուրեմն կգալենք իրեն հետ, որպեսզի ուրիշ տեղ հասնենք, բայց դեռ մահացնենք։ Սպյուրգայի ընթերցողի համար, Սպյուրգայի ընթերցողը գրնա միայն այդ կաղապարը թուրսենտին է, չի կալեր Չարենցին է այդ ճանապարհը ամեն մրակալի։ Ուրեմն նույն PDS-ի թերևս նման թեր կգադարե, կգամ կադարած է ինձի համար, օրինակ թերևս Հակոբոշագանը, գրնալնա։ Ուրեմն Ավելսեն իր կսել Երյալն է, դե համ Աշոտ Ոսկանյանը կսե Հակոբոշագան վերջին ներկայացուցիչն է, որ է, իր դիշտ է Արեմ Մդայրչյան, և Կոստան Սերյանի մանկցին կսե առաջին պնակիչն է ձևով մը Սպյուրգի։ Սիրելի Աշոտ, եթե Կոստան Զարյանը ոև է պամմն է, ագրնա ամեն ջլնա, բայց եթե մետ պան չէ, պացարցակապես, Սպյուրգի առաջին պնակիչը չէ։ Ես ուղղակի հավատում եմ, որովհետև դու շատ ավելի լավ գիտես, կարծում եմ հետագայում առիթ կունենամ ավելի հասկանալու, թե ինչու չէ, բայց լրիվ ընդունում եմ, որ երևի չէ։ Շնորհակալություն, ես փորձեմ ամփոփել, ստեղ մեկ երկու դիտարկում ունեմ, ուրեմն Մշանյանը նշեց, որ հայաստանյան ընթերցումները ուշականի, շատ կուզենամ, որ Գրիգոր Հակոբյանին դուրս չթողնենք այդ ընթերցումներից, կարծեմ ինքը առաջիններից մեկն էր, Հաճի Աբդուլլա հրատարակելիս, գրականության համար հրատարակելիս, ուրեմն չեմ ուզենա, որ Գրիգոր Հակոբյանի արածը մոռանանք այդ առումով։ Եվ երկրորդ բանը, որ հարց ուղղեցի Աշոտ Ոսկանյանին, ինքը կարծեմ շրջանցեց, բայց Մարկը փորձեց ինչ-որ կերպ պատասխանել, դա փիլիսոփայական ավանդույթի հարցն էր, որտեղ եք տեսնում ձեր առածը փիլիսոփայական ավանդույթի մեջ, Մարկը կարծեք փորձեց դա տեսնել գերմանական հերմենևտիկական ավանդույթի մեջ, հարաբերության մեջ, իհարկե կուզեմ թեման բան թեմա է, կարևոր թեմա է, այս դեպքում ոնց է դիալոգը իսկապես գերմանական ավանդույթի հետ, փիլիսոփայական եւ հերմենևտիկական ավանդույթի հետ, Մարկ ինչ ուրիշ տեսանկյունից խոսեց, գուցե, հա։ Ես կարծում եմ, որ Մարկը այնքան ճշգրիտ ձևակերպեց այն, ինչ որ ես անընդհատ մտքումս ունեցել եմ, որ ավելի շատ բան ասել չեմ կարող, բացի կրկնելուց այն, ինչ որ ասվեց, որ իսկապես դա այն ավանդույթն է, որը անցյալին անդրադառնում է ներկայի համար։ Այսինքն բանը, ուրեմն Հայդեգերը ասում է, որ անցյալի քննադատությունը միայն եւ միշտ ներկայի քննադատություն է։ Այսինքն դուք անցնում եք անցյալի ճանապարհը, նա դա անվանում է կրկնություն ժառանգությունից, դուք նորից կրկնում եք այդ ճանապարհը, ինչու՞, որովհետեւ այսօր լուծելու խնդիր ունեք։ Այս համարը ձեր առածը այդ ամբողջ հետարաբերության մեջ ինձ էս կտրված է արդեն։ Դա է,
Իմ մարածը դա է, այսինքն այստեղ շատ ճիշտ ասված, որ այսինքն ես երբ որ նախորդ այդ հերմենևտիկայի մասին գիրքը գրել էի, այդ բոլոր բաները այստեղ օգնումս նստած էր։ Այստեղ պետք չկար դրա մասին նորից խոսել։ Ես ուղղակի դա եմ արել։ Ես Չարենցի հետ իհարկե, այսինքն ես հասկանում եմ, որ Չարենցի արածը դրամար է մեսավանում, բան կոնցեպտուալ պերսոնաժ, որտեղ ի վերջո ռեկոնստրուկցիա է։ Այդ ռեկոնստրուկցիան իհարկե խնդիր է լուծում։ Հազար ուրիշ մարդ, հազար ուրիշ բան կգրեն Չարենցի մասին, որովհետև իրենք ուրիշ խնդիր են լուծում։ Ես այս խնդիրն եմ լուծում։ Եվ դրա համար դա իհարկե Չարենցին վերակենդանացնելն է, Չարենցի հետ միասին ճանապարհ անցնելու եւ այդ փորձառությունը հարստանալու համար, բայց նպատակասլաց ձեւով, որտեղ կարելի հակառակ դրան։ Շատ լավ, եւ խոշանության հարց բարձրացնողը Չարենցի ես եմ, եւ այսօր դրան կարծում եմ առիթ կունենանք անդրադառնալու, ոնց են ժամանակակից մեկնաբանությունները աշխատում Չարենցի հետ, դուրս թողնելով Չարենցի խոշանությունը։ Հիմա Չարենցի հետ աշխատած մյուս հեղինակը եւ ես երկրի թերթումներից մեկը Վարա Մարտիրոսյանը, խնդրեմ։ Բարևիկո Մարտաշանյանի խոսքի նախաբարի միանումը դժվարության իմաստով գիրքը ներկայացնելու, ավելացնեմ նաեւ իմ զգացողությունը, որ երբ որ փոքր էի ու լեննականում թաղի մեծ տղերքը ինձ կանչում էին կարդ խաղալու, փաստոն էին խաղում, Բոստոն, հիմա ես այդ վիճակում եմ զգում, որ ասենք դուք 9-10 տարեկան տղա է ու թաղի մեծը էլ կանչել են կարդ խաղալու, բայց որ կանչել են արդեն պետք է խաղալ։ Հիմա ասեմ, ինչ-որ բաներ, ես որոշ նշումներ եմ արել, ինձ աշխատել այնքան երկար չխոսալ, ինչքան բովանդակալից, նշումներից գալի մասը մեջ բերում է, ինպես որ գիրքը ներկայացնելու կերպերից մեկը կլինի, այն ինչ տեղի է ունեցել Չարենցի հետ, բռնի հետ դարձը, հետևողական ինվերսիա, որի արդյունքում համայնական ոգու ցերեկը տրանսֆորմացվել է պերվերս էրոտիզմի գունագեղ երևույթականության և գերզգայական այն կողմնայինի դատարկ գիշերի։ Վերջնական արդյունքը լիակատար խելագարության հասցնող միայնությունն է, որի միակ նույնակերպ արտահայտությունը եսը հավասար է եսի ոչինչ չասող տավտալոգիան է։ Անաստեղծական ունիվերսումը սրանով փակվում է, խավար։ Ուրեմն ես ձեզ ասեմ, որ ես հասկացել եմ ինչ է գրանաշուտով սկալ։ Բայց պետք է կարդակ հասնեք, չեմ հիշում որ երրորդ էջն էր, ասենք թե 183-րդ էջը հասնեք, և դուք էլ կհասկանաք, այսինքն այդ ճանապարհը պետք է հասնեք իր ճանապարհի սկզբունքով։ Եվ մի երկու ավելի մի գուցե բանավոր ընթերցանության համար Դյուրանգարնելի մեջ բերում ևս, ողջ կյանքում ստիպված էր բանաստեղծել մեզ համար այն ամենը, ինչ չունենալ դանկարելի է, և ինչից այնուամենայնիվ զրկված ենք եղել հայրենիքի պատկեր, պատմականություն, գալիքի տեսլական և բացենթողը որոշ բառեր, հավերժ մայրականի արծաթափայլ հանգրվանը։ Այստեղ բնորոշ մի բան է, որ վերլուծությանը միանում է բելետրիստական փայլը, արծաթափայլ բառի հետ ասոցացնելով ասեմ, և նաև մի մեջ բերում էլ, այսօրվա ամենագո, ինքնագո և ինքնաբավ գավառականությունն արժանի չէ Չարենցին։ Մյուս կողմից գրքի վերնագիրը Չարենցի ժամանակը, այսինքն որ ժամանակն է Չարենցը կարդալու, այսինքն ժամանակն է գավառականությունը հաղթահարելու, գավառը հաղթահարելու, ևս մեկ ասոցիացիա, ևս մեկ կապ, երբ որ Աշոտ Ոսկանյանը խոսում է հեղափոխության և հակահեղափոխության մասին, ասում է, որ հակահեղափոխությունը, չկա հակահեղափոխություն, կա գավառ, այսինքն հեղափոխությունը ուրիշ մակարդակում է գտնվում և գավառն է, որ բարձրանում է և ծածկում է հեղափոխությունը։ Սրանք պարբերաբար, նաև երբ որ քաղաքականացնել, չքաղաքականացնել ու մասներ խոսվեց, պարբերաբար նաև քաղաքագիտական ինչ-որ կառույցներ են գոյանում, որոնք որ
հենց այստեղ եւ այժմ, այսինքն Հայաստանի հենց մեր անցյալը, մեր ինչպես նորաձև բառով ասում եմ, մեր բեքգրաունդի հետ կապված կառույցները, որոնք շատ բաներ պարզաբանում են, հստակեցնում են, բանաձևում են, հաճախ հնչեղ եւ արտիստիկ են բանաձևում, որը ինքս կարևոր է, որովհետեւ գավառը նաեւ ոչնչացնում է արտիստին, արտիստիզմի տեղնված։ Ուրեմն այս երաժշտության մասը ինձ համար հայտնագործություն է, ճիշտ ասած չգիտեմ, այսինքն վերլուծել չարենցին երաժշտական տերմիններով, երաժշտության ժանրերի միջոցով, այդ ժանրերի կառուցվածքների միջոցով, չգիտեմ, ինչ փորձ այդպեսի կա թե չկա, իմ թույլ կողմն է երաժշտությունը, բայց այնքան ինչքան որ ես հասկանում եմ, տեղյակ եմ, շատ հստակ ձևով կառուցված էր եւ նաեւ գիրքը պետք է ասեմ, որ շատ լավ է տպագրված, ասենք այս լայնությունը, որ տեսնում եք, շատ ճիշտ է օգտագործված, դիցուկ երբ որ խոսում է Շոնբերգի մասին, հա, Շոնբերգի մասին եւ հետո Շոնբերգի երաժշտության վերլուծությունը, որ Հաբերմասն էր, թե ճիշտ եմ հիշում, Ադորնոյի, Ադորնոյի, այսինքն զուգահեռ այդ զուգահեռ միջի վրա տեղավորված է, դա նույնպես շատ կառուցիկ է եւ ձեզ համար կհեշտացնի այդ հասարակությունը, ասեմ, որ սա այն Չարենցի մասին իմ գիրքն է, համարյա 400 էջ է, 100 մատ է, էլի ասենք, չէ, կարող եմ կարդալու, հետո կսան շնորհակալություն։ Եվ բայց այստեղ մի շատ կարևոր բանի մասին եմ ուզում ասել, որ ես կարծում եմ, այս գիրքը այդ հիմքը դրած գրքերից է եւ շատ ցանկալի է, որ շարունակվի։ Գրքում Աշոտ Ոսկանյանը օգտագործում է պոլիտեքստ եզրույթը եւ շատ հաճախ պոլիտեքստով է, պոլիտեքստն է գործում, երբ որ վերլուծում է Չարենցին, դա եւ բանաստեղծությունն է եւ հուշերն են եւ տեսագրությունը եւ վերլուծություններն են։ Ես կարծում եմ, որ այստեղ արդա ինչ-որ չափով, բայց կարծում եմ, որ շատ պակասող բաներից մեկը դա պալինքսեստն է, որովհետև մեր խնդիրը էլի հետ սովետական վիճակի պատճառով, սովետական շրջանի պատճառով այդ պալինքսեստային վիճակն է, պալինքսեստը, երբ որ ինչ-որ մի բան, ինչ-որ մի կտավի վրա ուրիշ բան էին գրում, կամ մագաղաթը լվանում էին, վրան ուրիշ բան էին գրում և տակից այդ տեքստը դուրս էր գալիս։ Եվ երբեմն այդ տեքստերը խառնվում էին այնպես, որ ոչ մի ձևով հնարավոր չէր տարբերել առաջ որն է առաջին տեքստը, որն է երկրորդ տեքստը։ Այ հիմա մենք Չարենցի առումով, ես ինչքան մեր պատմությանը անդրադառնում եմ քաղաքականությանը, ամբողջ մեր պատմությունը պալինքսեստի վիճակում է, որ պետք է նորից այդ մաքրել, թե այդ մագաղաթի վրա ինչ է գրված եւ ըստ սկզբում, եւ հետո կողքը իսեր Աստծո, վրան ինչ գրել, կողքը գրել։ Եվ այսօրվա էլի նորաձև բառով ասած, եւ երաչափ ռեկոնստրուկցիայի խնդիրը ունենք, մենք վերականգնման խնդիր ունենք, Աշոտ Ոսկանյանը անդադար կազմակերպման միջոցն է, ռեկոնստրուկցիայի միջոցն է օգտագործում, եւ շատ հմտորեն եւ մեծ բավականություն կստանաք այդ արկածից, մտավոր արկածից, թե ինչպես վերցնելով մի բառնիկ երևույթ, մեկ բանաստեղծական ուղղորդ պատկեր կազմակերպվում է մի ամբողջ ընդհուպ միջև դարաշրջան, այսինքն այստեղ մենք, ես կարծում եմ, որ զուգահեռ դրան, ինչ որ նաև ինքը դեկոնստրուկցիան հասկանալի է, որ ինչ որ տեղ մեր մտքի մեջ նաև ստեղծում է վերականգնման գործընթացը իրականացնում, բայց նաև դա ավելի առարկայական է, երկու ոնց որ երեք զուգահեռ մի բան պետք, երեք զուգահեռ բան պետք է անի։ Դա վաստավորապես վերաբերում է, ասենք, Չարենցի կեսագրությանը, եւ ես ով տեղյակ չէ, ասեմ, որ Չարենցի մասին կինո վեպ եմ գրել, դա սցենար եմ գրել, բայց որ ավելի սիրում, ինչի ասում, կինո վեպ։
Եվ այստեղ օրինակ Իսահակյանի հետ զուգահեռները որ կան, Իսահակյանը բարբերաբար հայտնվում է, ասենք 3 էպիզոդ, սիրված գործիքներից է եռանդամությունը, որ Աշոտ Օսկարյան կիրառում է, ասեն նաև, որ հպանցիկ ասի հոգեբանական մի պրոբլեմի մասին, այդ հայակի փաստոն խաղալու, մյուսը այն է, որ իմ դասախոսն է եղել, բայց չէր հիշում ինձ, որովհետև երկուսս էլ դասի չեմ գնացել, որ փիլիսոփայության սեմինարավանն էր։ Դե դրա համար ասում եմ, այս քիչ հոգեբանական խնդիր այդտեղ կա։ Հա, եւ հիմա այս Իսահակյանը Չարենցը, Իսահակյանի եւ Չարենցի առաջին հանդիպումը եղել է 1905 թե 6 թվականին, Իսահակյանը գնացել է Կարս, արդեն երկեր եւ վերքեր սիրված, պաշտված բանաստեղծել, մի երեխա անընդհատ ոչից մոր է գալիս, այնքան որ ապտակ է տալիս Իսահակյանը։ Հա, երկուսն էլ Շիրակի Զավակ, Շիրակի դաշտավայրի, այդ Կարնո կողմերից եկած եւ այլն, երկուսն էլ կոպիտ վայրենի բռի, ուրեմն այդ երեխուն ապտակ է տալիս։ Հետո հաջորդ հանդիպումը Վենետիկում, որտեղ արդեն Չարենցն է Իսահակյանը, 27 տարեկան տղա է, բայց դասագրքերում է, հերոսն է, իր երազած տղան է, հիմա որ ասում եմ սլենգով, եւ իր երազանքի տղան է, եւ այստեղից դաստիարակում է Իսահակյանին, թե դու մնացել ես, ով նազով մնացել ես անցյալի մեջ, չգիտեմ ինչ, եւ հետո 36 թիվը, նույնիսկ թվականներն են հետաքրքիր, այն 1906-26, հետո 36 թվականին Իսահակյանը գալիս է, որպեսզի Չարենցին մի անգամ փրկի, ուրեմն ինքնադատաստանից գրողների միությունում, երևի կհիշեք այդ նիստի արձանագրությունը կա Չարենցի թանգարանում, երբ որ բոլորը վեր են կենում եւ ասում են, որ Չարենց Հակունցը նստած է, խոստովանել է, որ ինքը հակահեղափոխական է, սա նստած է, նա նստած է, իսկ պարագլուխը հշտունի բան են ասում, իսկ պարագլուխը ազատ ման է գալիս։ Ու Իսահակյանը վեր է կենում, ասում է, լսեք, հա, եւ մարդիկ կա, որ այցելում են նրան, Իսահակյանը վեր է կենում, այդ սղագրությունը կա, գիտեք, ասում է, որ գիտեք, ես ձեր բոլշևիկներիդ նման չեմ, դա 1936 թիվն է, իմացեք իրականությունը ինչքան ֆանտաստիկ է, որ այսօր սրա կողմը լինեմ, վաղը նրա կողմը, Չարենցը իմ ընկերն է, եւ ես նա հիվանդ է, ես նրան դեղ եմ տալու, դեղն էլ մորֆին է, ու այդ մի ելույթով փոխում եմ մթնոլորտը գրողներին։